Առաջին նեղուղի եթերում, իսկ առաջինի տաղավարում ազգային ժողովի փոխնախագահ Վահե Էնֆիաջյանը, բարև ձեզ, սարգելի Վահե, բարև ձեզ. Գրքերը նորից ամանատրական դատարանի շուրջ բորբոքվում են, չգիտենք այս անգամ ինչ ուղղությամբ կգնան, այնուամենայնիվ կարելի է խուսափել նման իրավիճակից, եթե ժամանակին այլ գործողություններ իրականացվի։ Ես կարծում եմ, որ ժամանակին միջև այս նախաձեռնություններով հանդես գալը, հատկապես կարծես թե նախաձեռնող իշխանական քաղաքական թիմի կողմից, կարծես թե շատ կարևոր եւ առանցքային նշանակություն ուներ այս հարցի շուրջ կոնսենսուսով հանդես գալու, որովհետեւ խորհրդարանում ըստ էության նման մտքեր էին հնչում։ Ես կարծում եմ, միջև գործընթացը սկսելը կարելի էր քննարկում իրականացնել մյուս քաղաքական ուժերի ներկայացուցիչների, նաև անկախ պատգամավորի հետ, որ փորձել այդ քայլերն ու գործողությունները ավելի ծանրակշիռ մոտենալ և հետագա դրանից ակնկալվող արդյունքները, կարծում եմ, անհամեմատ ավելի տրամաբանված կլինեին։ Այսինքն այն որոշման հիմքերը, որը մերժեց ամանադրական դատարանը, խորհրդարանում չի քննարկվել ձեր մասնակցությամբ։ Մեր մասնակցությամբ քննարկվել է արդեն լիագումար նիստալիջում, բայց աշխատանքային ձևաչափի քննարկում տեղի չի ունեցել։ Դուք լիագումարի ժամանակ եք իմացել, ինչ հիմքերով են փորձում դատարեսներ։ Մինչև լիագումար նիստի քննարկումը գրություն խմբակցություններին եղել է, որ իմ քայլը խմբակցության ներկայացուցիչները նման նախաձեռնություն ունեն, բայց մի բան է, նախաձեռնություն ունի խմբակցությունը կամ պատգամավորը, մի բան է, երբ որ դու ուզում ես, որ դա միասնական կարծիք այս հարցի շուրջ և միասնական գործես այս հարցի շուրջ։ Եվ այս հարցի պարագայում մենք խորհրդարանական քննարկման ժամանակահատվածում մեր դիրքորոշումը հայտնել ենք և ամենաառանցքային հարցն ենք ասել, որ ժամկետները եւ երջու խախտվում։ Մենք ուզում ենք օրինականություն հաստատենք և արդարություն հաստատենք այն պարագայում, երբ որ գործընթացը օրենքի տարին համահունչ և ներդաշնակ ժամկետի ունենում։ Մասնավորապես բողոքի քննարկման այս ընթացակարգը ժամկետ է սահմանում, երկու շաբաթյա մասին է ժամկետի մասին է խոսքը գնում, որը որ 109-րդ հոդվածի 4-րդ մասն է սահմանում։ Ահա, որպեսզի ավելի փաստացի լինի, էլի ասես։ Դա էլ պատճառը, որ դուք որոշեցիք չմասնակցել քվեարկությանը։ Հիմա եթե հետ հայաց նայում ենք, հիմնական ճիշտ եք վարվել, որ այդպես է։ Դե տեսեք, հիմա հետ նայելով մենք հասկանում ենք, որ իրոք այո, ճիշտ ենք մենք վարվել, որովհետև սա փակուղի տանող ճանապարհ էր ըստ էության և պետք է հասկանանք, լավ, ի վերջո տեսեք, մամուլում շատ շրջանառվեց այս գործընթացի հետ կապված և նախաձեռնության հետ կապված և մարդիկ կային, ում որ թվում էր այս գործընթացը, որ քննարկվում է խորհրդարանում, խորհրդարանն է որոշելու սահմանադրական դատարանի նախագահան իր լիազորությունները կշարունակի, թե կդադարեցնի, բայց իրականում սահմանադրական դատարանները նման անկալումներ շատ են եղել, ընդ որում ասեմ ավելին, նման հոդվածներ են վերնագրերով լրատվականներում նման հոդվածներ տեղադրվել, մեղադրելու են չի, ազգային ժողովը որոշեց, մեղադրելու են չի, որ քաղաքացիները ապա կողնորոշվում են, քաղաքացին կարող է, իսկ իրականության մեջ օգտվելով նաև առիթից քաղաքացիներն ասեն, որ դա սահմանադրական դատարանը կոլեգիալ մարմին լինելով հանդերձ, այդ կոլեգիայի որոշման հարց կար, կոլեգիաների վերջը որոշելու։ Ձեր չքվեարկությունը բան ընկալվեց անհասկանալի, ինչու՞։ Բայց շատ հասկանալի չքվեարկելու միտում էր, ընդ որում միշտ խոսում եմ, որ ոչ քաղաքական վարկագիծ է, շատ քաղաքական էր, ասեմ, որ առավել քան քաղաքական էր։ Դուք ավելին եք իմացել, հիմա կմանրամասնեմ, որովհետև տեսեք, խորհրդանը ճիշտ է, քաղաքական ամբիոն է և քաղաքական ինստիտուտ է, և այս քաղաքական ինստիտուտում կարծես թե երեք քվեարկելու ինչ-որ տարբերակներ է շոշափվում, բայց չքվեարկելն էլ է դա տարբերակ, չքվեարկելն էլ է մոտեցում և չքվեարկելը ևս դիրքորոշում է, այսինքն մասնակից դառնալ մի գործընթացի, որը որ իրավական հենք չունի, մասնակցել մի գործընթացի, որը որ դատապարտված է ձախողման, և միևնույն ժամանակ և միևնույն ժամանակ ոչ, միևնույն ժամանակ, տեսեք, ամեն դեպքում, որ ասենք դատական համակարգի կամ նույն սահմանադրական դատարանի մասով խնդիրներ առկա չեն, իհարկե առկա են, հետո տեսեք, մենք խոսում ենք շատ ավելի գլոբալ խնդիրներից, այսինքն Հայաստանի Հանրապետությունում արդարադատության վերականգնման, արդարության հետ կապված հիմնախնդիրներն ենք արտացում, և մեկ անձի տրամաբանության, գործունեության մասին է ընդամենը խոսակցությունը, այսինքն մենք պետք է խոսանք ավելի համակարգային, մենք համակարգի հետ կապված իրականում ինչ բարեփոխումներ ենք պատկերացնում անել, փոփոխություններ
Բարեփոխումներ, այո, բարեփոխումները պետք է հստակ տեսանելի եւ շոշափելի լինեն։ Դե, տեսեք, մեկ անձի հետ կապված, ինչու է մեկ անձի հետ կապված, ես լսել եմ այն հիմնավորումները, որոնք ավելի շատ են տարածված։ Նրանցից մեկը դոմինանտ այն է, որ սահմանադրական դատարանը չպետք է վարույթ ընդուներ մարտի 1-ի գործով Ռոբերտ Քոչարյանի դիմում, այստեղ չգիտեմ ինչն է խախտել կամ բանասական, գիտեք ինչպես, տեսեք, մեր հաղորդումը սկսել ենք եւ հենց հաղորդման սկզբից այսօրվա ամենակնարկվող հարցը կամ հարցերից մեկին մենք անդրադարձանք, բայց ես ինքս օրինակ հակված եմ, մենք մեր աշխարհը հայացքը, մեր խնդիրները, մեր մարտահրավերները շատ ավելի բազմազան են եւ կարծես թե նաեւ այս հարցերում որոշակի ապակողնորոշող մի գործընթաց լինի։ Օրինակ տեսեք, բազմաթիվ գործընթացներ կա քաղաքական, որ տեղի ունենում, նաեւ օրինաստեղծ դաշտում, որի մասին չի խոսվում կամ քիչ է խոսվում, որոնք չափազանց կարևոր են։ Արտաքին աշխարհի հետ կապված գործընթացներ են տեղի ունեն, որի հետ կապված շատ քիչ է խոսվում։ Հիմա մի քանի գործընթաց նաեւ մեր ներքաղաքականի հետ կապված։ Մենք արտաքին պարտք այլևս չունենք, 7 միլիարդի մասին կարծես էլ չենք խոսում։ Մենք չենք խոսում նաև, չգիտեմ, մեր երկրում ոմանք ավելի շուտ չեն ցանկանում կարծես թե խոսել, որ երկրում բավականին մեծ թիվ են կազմում աղքատները։ Մի շարք խնդիրներ կան, հիմա թվարկենք տասնյակ, եթե ոչ առաջացել են արցախներ ժամանակի մեծ թիվ կազմել են, հիմա անընդհատ մի խոսելով ինչ է խոսելով, պետք է մի բան հասկանանք, որ երկիրը ունի, այո, թիվ 1 հարց, թիվ 2 հարց, թիվ 3 հարց, ունի իր օրակարգը, քաղաքական ուժերը ի վերջո ունեն իրենց օրակարգը, քաղաքական ուժերը ունեն իրենց ծրագիրը, այդ ծրագիրը ներկայացրել են ժողովրդին, ժողովրդը պահանջներ ունի, ժողովրդը ակնկալիքներ ունի, այդ ակնկալիքները ով պետք է իրականացնի։ Ճգնաժամ է, դա փոքր հարց է, եւ այդ ճգնաժամը պետք է հանգուցալուծել։ Վստահաբար քաղաքական դաշտում հարցերում եւ փոքր շահագրգռված դեպք են դառնում այդ փոքր կամ մեծ հարց ըստ էության սրանք հարաբերական հասկացություններ են, բայց եկեք մի բան ես էլ հիմա ձեզ ասեմ, կամ մեկ հարց եւ այլ հարցեր չկան, շատ կան հարցեր, ով ասի։ Դե եկեք հարցերին էլ անդրադառնանք։ Այդ հարցերին էլ պետք է անալ, դա չի նշանակում, որ մեկը պետք է հարց եւ կա տենց ինչ որ լավ, հիմա հաջորդել է էլի զարգացումներ, այսօր արդեն ԱԱՑ-ն է այցելել Հրաչ Թոմասյանի հարազատներին, քրեական գործ է հարուցվել պատգամավորի հաղորդմամբ Արման Բաբաջանյան։ Ծանոթացել ենք, մամուլ։ Ծանոթացել եք, հա։ ՀԿՑ-ը նախապատրաստած նյութերով հարուցվել է քրեական գործ Հրաչ Թոմասյանի եւ մյուսների կողմից իշխանության զարգացման առերևույթ հանցագործության փաստի արդիվ։ Սրա մասին ինչ եք մտածում, ուր է տանում սա, կամ ճիշտ իրավաչափ գործողություն է արդյոք։ Էլի նույն հարցի մասին ենք էլի քննարկում մեր շարունակելու, ես կարծում եմ ապսոս կարևոր է այդ հարցը շարունակել։ Մեր հաղորդման շրջանակներում միայն այս մի հարցը կարևորված չի լինի, բնականաբար կարևոր է, շատ կարևոր է, բայց կրկնում եմ, մեկ հարց չի կամ երկու հարց չի ընդհանուր քաղաքական օրակարգում, և հաղորդումը կա, արդեն գործընթացը իրավական հարթությունում գտնվում է և գործընթացը ըստ էության սկսվել է։ Հիմա նույն մամուլից ծանոթանալով տեղեկություններ հրապարակվեց, որ հենց այսօր տարեց հորը բերման ենթարկելու հարց է առաջացել դուստրերի հետ, առողջականի հետ կապված ինչ-որ խնդիրներ է առաջացել, այս ամեն ինչի սահմանումը իրավական հարթությունում կա։ Եվ տեսեք, իրավական հարթությունում գտնվող գործընթացների հետ կապված պետք է որոշակի թողած, որ մարմինները դրանք իշխանության բուրգեր են, իրենց գործ գործները լիարժեք իրականացնեն։ Եթե ինչ-որ միտեղ կշեղվեն իրենց ճանապարից, այդ գործիքակազմը պետական ինստիտուցիոնալ առումով ամեն ինչը կա ձևավորված է։ Անընդհատ միջամտել, փոխել, գնահատական տալ, միջամտել, սա ի վերջո մենք խոսում ենք իշխանության բուրգի մասին։ Սա էլ մի մոտեցում է, պետք է հասկանանք։ Այո, պետք է ամբողջությամբ քննվի։ Այո, բոլոր հնարավոր գործիքակազմով պետք է մենք օշտված գործառույթները իրականացնենք։ Եվ միևնույն ժամանակ մի շարք այլ գործիքներ էլ կան, որոնց մեզ տալիս է հնարավորություն, որպես օրենսդիր մարմնի ներկայացուցիչներ, օրինակ իրավաստեղծ, օրինաստեղծ աշխատանք իրականացնել։ Լավ, փակելով այս թեման, ես ուղղակի չեմ հիշում, դուք ժամանակին ինչպես եք վարվել այդ քվեարկության հետ, որովհետև հիմա քննարկվում է նաև ժամանակին Հրաչ Թովմասյանի օրենքը խախտելով սահմանադրական դատարան նախագահ դառնալու հանգամանքը։ Ի վերջո խախտել է Հրաչ Թովմասյանը այդ օրենքը, թե ոչ։ Իսկ դուք ո՞նց եք կարծում, ես այն ինստիտուտի
քաղաքի ներկայացուցիչն են, որ գնահատական է տալի օրենքը խախտվել է, թե չի խախտվել, նախ քանի որ անցյալի հետ կապված խոսքը գնաց, կարող եմ քաղաքական կարծիք հնչեցնել, կարող եմ իմ անձնական կարծիք հնչեցնել, ասեք երկուսն էլ ընդունել եք, բայց մտածեմ կամ վերլուծեմ, բայց եկեք մի բան հասկանանք, հետևանքները, հետևանքները դրա ինչպիսին են կամ ոնց են, նախկինի մասին ենք խոսքը գնում, հիմա կանգ ակունքներից նախկինի հետ կապված, ներկայացրել եմ Ծառուկյանը, խմբակցությունների դաշինքը, որտեղ մեր դաշինքը դեմ է քվեարկել և դեմ է իր դիրքորոշումը հայտնել, այո, մենք դեմ ենք եղել Հրաչ Թովմասյանի մասնակցության այդ գործընթացին, հիմնավորումները քաղաքական նրա անցյալ ճանապարհը հաշվի առնելով հանդերձ, մենք դեմ ենք եղել, բայց նույն ձև հիմա էլ եմ ասում, մի քիչ առաջ էլ ասեցի և այսօր էլ եմ առիթ ունեցել ասելու, օրենքի տարը պաշտպանելու համար, արդարությունը վերականգնելու համար, պետք է բացառապես գործել օրենքի տարին ներդաշնակ։ Արցախի հարցի շուրջ կա կոնկրետ սպառնալիք, որի մասին սկսել են ավելի հաճախակի խոսել, թե դրանք էլի քաղաքական կամ պարզապես ներքաղաքական շարքումներ են։ Չափազանց կարևոր, իմ կարծիքով անհամեմատ ավելի կարևոր հարց Հայաստանի Արցախի տարածաշրջանի հետ կապված հարց, որը որ իր առաջնահերթությունը մեր երկրի անվտանգության և արդարության ոչ պակաս մեր վաղեմի ցանկությունը երազանքը իրականություն դարձնելու հետ կապված գործընթացների մասին էլ մենք պետք է խոսենք, տեսեք, միջազգային հարթակներում նույն խորհրդարանական դիվանագիտության առումով բավականին ճկուն միջավայր է ձևավորված ամենատարբեր կարծիքները և բանաձևերում միջամտություններ անելու առումով։ Նախավերջի իմ այցի ժամանակահատվածում, որ տեղի ունեմ Թուրքիայում, Սևծովյան տնտեսական խորհրդարանական վայաժողովի աշխատանքների ժամանակահատվածում, նույն Թուրքիայի պատվիրակների և ադրբեջանական պատվիրակության ղեկավարի հետ միջադեպ տեղի ունեցավ, որոշակի վիճաբանություն տեղի ունեցավ, պարզաբանումների անհրաժեշտություն առաջացավ, բայց տեսեք մի իրավիճակ, երբ որ մենք պարբերաբար քննարկել ենք և բարձրացնել ենք որպես սկզբունք, որ հարցի լուծումը մենք տեսնում ենք բացառապես խաղաղ ճանապարհով և Մինսկի խմբի համանախագահների սկզբունքները մեր համար ընդունելի և ընկալելի են, ճիշտ է թե ճիշտ չէ, բոլոր քաղաքական ուժերի կողմից այս դիրքորոշման հետ կապված կարծես թե մոտեցում կա, հիմա այս վեճի շրջանակներում մեկ էլ մի կարծիք է հնչում, որ ձեր երկրի վարչապետի կողմից դիրքորոշում է հայտնվում, որ Արցախը, Հայաստանը և վերջ, հիմա ձեր դիրքորոշումը պետական փոխվել է, թե չի փոխվել, ձեր մոտեցումը փոխվել է, թե չի փոխվել, այս հարցի հետ կապված մոտեցումները փոխվել են, թե չի փոխվել, պատմական իրողություններ կամ փաստեր կան, հարցը պետք է արդարացի լուծում ստանալ, հասկանալի, հիմա այդ արտահայտությունը նմանատիպ հարցեր կան, այդ արտահայտությունը կապ ունի սպառնալիքի հետ, որի մասին ազանգում են Արցախի Ստեփանակերտը, որպես կանոն հենց նմանատիպ հայտարությունները կամ նախկինի հետ կապված քիչ չեն եղել հայտնի հարթակներում, երբ որ ինչ որ հայտարություններ արվում կամ ինչ-որ մտքեր էին ձևակերպվում, որից հետո մենք էլ տեսնում էր շփման գծում, սկսում էր ակտիվացում, որի մահվան ելքերի պակասը չենք ունեցել, ցավոք սրտի, մենք պետք է այս հարցերի հետ կապված չափազանց ուշադիր լինենք և զգոն լինենք, չէ, գլոբալը ըստիս գիտեք որն է այստեղ, հիմա նոր իշխանությունները Հայաստանի տարածքներ հանձնելու քաղաքականություն են վարում, կա այդպիսի մեղադրանք, ես նման փաստ չունեմ, եթե ես նման փաստի տիրապետեմ, ես բնականաբար իմ վերաբերմունքն ու գնահատականը ոչ միայն ես, այլ առհասարակ մեր քաղաքական ուժը և կարծում եմ առհասարակ մեր ժողովրդի իր գնահատական ու վերաբերմունքը կասի նման գործընթացի հետ կապված, այդ դեպքում այդ հայտարարությունները ինչ եք կարծում, ինչ հիմնավորում ենք, թողի հայտարարություն անողները պարզաբանեն, ինձ համար էլ է շատ կարևոր, ես ձեզ կոնկրետ օրինակներ եմ տեսում, որ այդ հարցերի հետ կապված միջազգային հարթակներում էլ դա անպատասխան չի մնում, դրանք հետևանքներ են ունենում, այդ հետևանքների հետ կապված մենք պետք է հասկանանք ինչ մտադրությամբ, ինչ ռազմավարությամբ, ինչ առաջի, երկրորդ, ինչ ակնկալիքներով, ինչ նպատակներով են նման հայտարարությունները արվում։ Մյուսը, հայ-ռուսական հարաբերություններում ռիսկեր են առաջացել, ինչ-որ բան է փոխվել, ինչ առումով, որ բնագավառում, որ ոլորտում, հայ-ռուսական ստրատեգիկ հարաբերություններում, մենք Հայաստանի նոր իշխանությունների և Ռուսաստանի հարաբերություններում դեպի վատը գնացող բան է տեղի ունեցել, ես մեր քաղաքական ուժի մասով կարող եմ ասել, 2009 թվականից սկսած մենք Եդինա Ռասիա կուսակցության հետ ունենք պայմանագրեր և մեր քաղաքական ուժի
առանձին մարմիններ, երիտասարդների միությունը, առանձին կազմակերպություններ, պայմանագրեր ունեն և ինչի շրջանակներում մենք հաջողությամբ աշխատել ենք, աշխատում ենք և գործակցում ենք և վստահ ենք, որ առաջիկայում էլ մեր փոխհարաբերությունները դրական տենդենսը կշարունակվի։ Հիմա շփվում եք Եդինայ Ռասիայի հետ, կան դժգոհություններ Հայաստանի նոր իշխանությունների։ Նրանց կողմից ավելի շատ վերլուծություններ են և ուզում են հասկանալ ինչ է տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, բայց որովիցե գնահատականներ կամ դժգոհության կամ մեր քաղաքական ուժի մասով կամ վարվող քաղաքականության հետ կապված գոնե պաշտոնապես ես նման կարծիք չեմ լսել։ Բարքավաճ Հայաստանին հետարկրում է Արցախում սպասվող ընտրությունները ինչպիսին կլինեն, ով կընտրվի, որ քաղաքական ուժը այստեղ։ Մեզ համար հետաքրքրում է ամենակարևոր և առանցքային հարցը, որպեսզի Արցախի ժողովուրդը, մեր հայրենակիցները ազատ, արդար ընտրություններ արձանագրեն և չափազանց կարևոր եմ համարում նաև այդ հանգամանքը քաղաքական առումով, որովհետև նույնպես միջազգային հարթակներում և հանդիպումների ժամանակահատվածում սա ամենաառանցքային նաև խոսելու առարկան է դառնում և մենք միշտ որպես լավագույն օրինակ ներկայացնում ենք, որ Արցախի Հանրապետությունում համեմատության մեջ, եթե դնենք նույն եվրոպական շատ պետություններում տեղի ունեցող համապետական, քաղաքական ընտրությունների կամ տեղական ինքնակառավարման մակարդակով ընտրությունների մասով, չափազանց բարձր մակարդակի վրա է գտնվում իրավագիտակցությունը և ընտրությունների կազմակերպման գործընթացը։ Դուք օգտագործեցիք Արցախի Հանրապետություն տերմինը, այսինքն Արցախը մարզ է, արտահայտությունը այնքան էլ ձեր սրտով չէ, չէ՞։ Իսկ Բակո Սահակյանը մարզ պետ է, թե ոնց ենք Հայաստանի Արցախի Հանրապետության նախագահն է։ Մենք ունենք պետություն, որը որ ճանաչված չի, դա Արցախի Հանրապետությունն է, դա պետությունը, պետությունը բնութագրող և բնորոշող բոլոր քաղաքական և պետական ինստիտուտներով, պարզապես միջազգային հանրության կողմից հասկանալի նաև չճանաչված լինելու հանգամանքով պայմանավորված։ Հաստատ լսել եք, այստեղ էլ վեճ կա, գոնե պատկերացրել եք տակ ինչ կա այս վեճ, ինչու են փորփրում այս արտահայտությունները այս կա։ Ես գտնում եմ, որ հարցեր կան, որ մենք պետք է իրոք միասնական լինենք և Արցախի հարցում բնական է տարբեր կարծիքներ հնչելու իրավունք պետք է լինի և տարբեր կարծիքներ պետք է հնչեն, վերլուծությունները պետք է լինեն, բայց սա չափազանց կարևոր մի հարց է, ինչի հետ կապված մենք պարզապես սխալվելու իրավունք չունենք, ոչ մի միլիմետր ես հարցում ենք սխալվելու իրավունք չունենք։ Ազգային ժողովի հանձնաժողովներում, մինչև մեր հաղորդումը սկսել է այդ մասին էլ, մի թեթև զրուցեցինք, որ հանձնաժողովներում աշխատանք է կատարվում, որի մասին մենք շատերս տեղյակ չենք էլ լինում, բայց կարևոր աշխատանք է կատարվում, ենթադրում է, մինչև հասնում է մեծ օրակարգ այն հարցերը, որոնք էլ առաջացնում են երբեմն քաղաքական բանավեճեր։ Հիմա այդ հանձնաժողովներից մեկը քննարկում է քառորյա, ստեղծվել այդպիսի հանձնաժողով, քառորյա պատերազմի հանգամանքները, բարգավաճի մասնակցում է, ենթադրում եմ այդ աշխատանքներին, չէ՞։ Եթե խորհրդարանական աշխատանքները, բնականաբար բարգավաճ Հայաստանը մասնակցում է և ինչպիսին է տպավորությունը դեր, ինչ եք ուզում ստանալ այդ հանձնաժողովի։ Դոնթի բանաձևը բնականաբար գործում է և դոնթի բանաձևը սահմանում է բոլոր քաղաքական ուժերի մասնակցությունը ըստ համամասնության և բարգավաճ Հայաստանը իր համամասնությամբ ևս մասնակցություն ունի և այս գործընթացի հետ կապված հանձնաժողովները ձևավորվում են, որպեսի ավելի խորքային ուսումնասիրություններ, փաստացի ուսումնասիրություններ իրականացնեն և քանի դեռ այդ ուսումնասիրությունները չի իրականացվել, զերծ կմնամ, իսկ այն, որ այդ հանգամանքները արժանի են ուսումնասիրության, երկրորդ կարծիք չկա։ Այսինքն կասկածանքը հիմնավոր է, որ ինչ-որ բան կա, որը մենք չգիտենք։ Ես կարծում եմ, որ այս հարցի հետ կապված, քանի որ տարբեր կարծիքներ պարբերաբար հնչել են, այս մակարդակով ուսումնասիրություններ, փորձագիտական ուսումնասիրություններ իրականացնելը տեղին կլինի։ Ի վերջո բոլորի համար սպառիչ պատասխան ստանալու համար։ Այլ հանձնաժողովներ էլ կան խորհրդարանում, որոնք հաջողությամբ գործունեություն են ծավալում և խորհրդարանը, այո, քաղաքական ինստիտուտ է, բայց նաև օրենսդիր մեր մարմինն է և ունի առաքելություն, օրենքներ, օրինաստեղծ աշխատանքներ իրականացնելու և այս առումով հաջողությամբ պետք է արձանագրեմ այն փաստը, որ մեր քաղաքական թիմը բավականաչափ ակտիվ է և եթե համամասնությամբ էլ մենք համեմատության մեջ դնենք, մենք առաջի տեղում ենք գտնվում օրինաստեղծ աշխատանք իրականացնելու առումով։ Դա որ ասեցիք, դուք եղել եք նաև մեկ, երկու
երկու անգամ է կընտրվել ազգային ժողովի պատգամավոր, նախորդ խորհրդարան եւ ես 4-րդ անգամ։ 4-րդ անգամ, հնաբնակներից եք խորհրդարան։ Դե մի փոքր համեմատություն արեք, ազգային ժողովի զարգացման ինչ-որ միտում, քաղաքական հասունության միտում դրսևորում է, թե ուրիշ բան է դերում։ Դե ինչպես տարբեր խորհրդարաններ են եղել։ Ես 4-րդ գումարման ազգային ժողովը կեսից եմ իմ աշխատանքները ընտրվել և ներգրավել խորհրդարանական աշխատանքներում և այսօրյական խորհրդարանը միանշանակ բարձր լեգիտիմություն վայելող խորհրդարան է, բայց միևնույն ժամանակ չափազանց բարձր սպասելիքներ մեր ժողովրդի կողմից ունեցող խորհրդարան է և այս առումով էլ քիչ առաջ էլ խոսեցինք, որ քաղաքական թիմերը ունեն իրենց ծրագրեր, իրենց նպատակները և ժողովրդին պետք է հաշվետու լինելով հանդերձ, քայլ առ քայլ լիազորությունների շրջանակներում փորձել մեր միջավայրը, մեր իրականությունը ավելի լավ դարձնել պարզապես։ Արդյոք խորհրդարանական ընդդիմության ձևավորվելու այո, ասեմ, ի վերջո խորհրդարանը լավն է, թե վատն է, արդյունավետ է, թե արդյունավետ չէ։ Չէ, համեմատել կարելի է։ Նախորդ խորհրդարանը ինչպես է աշխատել, այս խորհրդարանը ինչպես է աշխատում։ Այս գումարման խորհրդանը 1 տարի ժամանակ չկա, որ իր գործառույթները ստանձնի։ Դե բավարար է ասելու համար, այնտեղ ինչպես էին օրենքները ընդունվում, այստեղ ինչպես են ընդունվում։ Հակասություններ բոլոր խորհրդարաններում եղել են, տարաձայնություններ ընդդիմության իշխանության մեջ բոլոր գումարումների ժամանակ եղել են, սուր կարծիքներ գնահատականներ եղել են, բայց ի վերջո մոտեցումն ու սկզբունքը ի վերջո հատկապես խորհրդարանի մասով, ազգային ժողովի մասով, ի վերջո մեր ժողովուրդն է տալիս։ Դե ուզում եի հարցնել նաև արդյոք խորհրդարանական ընդդիմության ձևավորմանը ինչպես է վերաբերում, խանդի զգացում կա, չկա, այստեղ հատկապես խանդի զգացողություն չկա եւ շատ նորմալ է, շատ դրական է, որ արդյոք խորհրդարանական հասարակական, քաղաքական միավորումներ կան, շարժումներ կան, որոնք որ ակտիվություն ունեն, տարբեր գնահատականներ են հնչեցնում, նաև խորհրդարանական գործառույթների հետ կապված, դրանք շատ բնական քաղաքական գործընթացներ են։ Բնական է, որ ընդդիմություն կա եւ խորհրդարանում եւ ձևավորվում է դրսում։ Բնական է, բնական։ Եթե խորհրդանում կա ընդդիմություն, խորհրդանից դուրս չպետք է լինի ընդդիմություն։ Չէ, իհարկե։ Դա մեկը մյուսի համադրության մեջ չի կարող այդ տեսանկյունից նայվել, եւ ի վերջո ամեն ինչ նորմալ է, այս ամեն ինչը կամփոփվի հաջորդ ընտրություններով։ Եվ կերևա թե ժողովուրդը խորհրդարանական, թե արտախորհրդարանական քաղաքական ուժերի նկատմամբ ինչ վստահելիություն ունի կամ ինչ վերաբերմունք ունի։ Դե հիշեցի, երեկել եմ հիշել այդ արտահայտությունը եւ ավարտում ենք Արմեն Աշոտյանի թեավոր արտահայտությունը, որ հականիկոլական կոալիցիան առանց հանրապետականների էֆեկտիվ չի լինի։ Հիմա ես որ ասում եի, խանդի զգացում հոչի առաջանում, դա էլ նկատի ունեմ։ Ես էլ ճիշտ ասած հիշեցի հայտնի իմ արտահայտությունը նույն Աշոտյանի հետ կապված կամ այդ ժամանակահատվածում տարբեր իրադարձությունների հետ կապված իմ գնահատականը, ինչը տես չեմ հնչեցնի, բավականին հարաճ։ Բայց հնչեցրեք, որովհետեւ ես չեմ հիշում։ Որ ժողովուրդը հանրապետական կուսակցությանը իր մոտեցումը դիրքորոշումը հայտնել է այդ նկատի մեջ։ Մոտեցումը իջեցել են։ Շնորհակալություն, արգելի Վահե Էնֆիաջան, առաջին տաղավարում ազգային ժողովի փոխնախագահ Վահե Էնֆիաջանն էր։